Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, մենք դեռևս գտնվում ենք ազգային ժողովի առաջին նստաշրջանի փուլում։ Այսինքն նշված փուլը, որտեղ ազգային ժողովի ձևավորումներ իրականացում դեռևս չի ավարտվել։ Հետաքրքիր մի հանգամանք։ Պատկերացրեք ազգային ժողովի ձևավորման իսկ փուլում կառավարությունը ներկայացրեց կառուցվածքի վերաբերյալ իր առաջարկը։ Այդ կառուցվածքը ուղղված է ինչին։ Ենթադրաբար իրենց իսկ կողմից մշակած ծրագրի ապահովմանը, կառավարության ծրագրի։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Դուք նկատեցիք վերջին օրերին արդեն կառավարության ծրագիրը քննարկվեց ազգային ժողովում։ Շատ հետաքրքիր կլիներ, որ արդարադատության նախարարը իր խոսքը ներկայացնելու ընթացքում նախ ներկայացներ պարզաբանում, թե ընդհանրապես ոնց էր հնարավոր, որ կառավարության ծրագիրը քննարկվեր, հավանության արժանանար, առանց կառավարության կառուցվածքի հարցի քննարկման եւ առանց օրենքով սահմանված հարցերի հերթականության ապահովման։ Հետևաբար ինչ-որ իմաստով մենք այլևս ունենք խախտման փաստը, իսկ ինչ վերաբերում է կառավարության կառուցվածքին, դրա քննարկման շրջանակներում էլ արդեն ունենք խախտման հանգամանք։ Ինչպես։ Օրինակ ազգային ժողովի նախագահի տեղակալը պատկերացնում է, որ կառավարության կառուցվածքը ինքնին առնչվում է արդարադատության ոլորտին։ Երբ կառավարության կառուցվածքը արդարադատության ոլորտին եթե վերաբերի, եկեք դատական իշխանությունը որպես առանձին ճյուղ չունենանք։ Այսինքն ես ենթադրում եմ ինչ-որ ձևականության փուլ ենք մտել, իբրև դատարանների անկախության, արդարադատության իրականացման, կարող է վերջին շրջանում օգտագործվող եզրույթի տրամաբանությամբ զիջենք դատական իշխանություն գաղափարը ընդհանրապես։ Մեր կողմից գործընկերը մեր Հարությունը Մնացականյան հստակ ներկայացրեց, որ կարևոր էր օրինակ, որ կառավարության կառուցվածքի քննարկումը ոչ թե լիներ պարզապես անվանումների փոփոխության նախագիծ, այլ իրական կառուցվածքի փոփոխմանն ուղղված առաջարկների մի ինչ-որ ելակետ, համակցություն, օրինակ գյուղատնտեսության նախարարության նախատեսումը։ Լավ, ինչի համար եք դուք այդքան դիմադրում գյուղատնտեսության նախարարություն ունենալու։ Կամ մյուս հարցը, Սփյուռքի նախարարություն ինչի համար չունենանք։ Օրինակ ինչն է խնդիրը։ Իդեպ ես հիշում եմ պարոն Եղոյանի ելույթը Սփյուռքի վերաբերյալ իր բոլոր հակասական, տեղ-տեղ ոչ ընդունելի, բայց ի վերջո հանգում էր նրան, որ դուք եք չէ պատկերացնում, որ Սփյուռքը մեղմ ասած շատ կարևոր է։ Ինչի համար չունենանք նաև այդ ուղղվածությամբ նախարարություն։ Ես իդեպ կարծում եմ Պարոն Եղոյանը որոշակի ժամանակահատված արտաքին հարաբերությունների համար է պատասխանատու եղել եւ երբ փորձում էր պաշտպանել արտաքին գործերի նախարարության անվանման փոփոխությունը, որին դեմ դիրքորոշում կարծես ուղղված հենց անվանման փոփոխության կարևորությանը կամ անկարևորությանը, հատուկ դրան անդրադարձ չենք ուզում կատարել։ Մենք ուրիշ բանն ենք ուզում հասկանալ։ Արտաքին հարաբերությունների շրջանակներում օրինակ ստացվում է այլ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարներին ասում եք այ առևտուր անողներ, առնել տալով զբաղվողներ, առևտրականներ, որովհետև ես կարծում եմ, եթե արտաքին գերատեսչությանը տենց ընդհանրապես դիմենք, եթե նույնիսկ էության մեջ այդ կոմպոնենտը կա տնտեսական, լավ չի տենց անելը։ Հեչ լավ չի։ Հիմա ես օրինակ պատկերացնում եմ նույն պարոն Եղոյանը այդպես դիմեր օրինակ ԱՄՆ արտաքին քաղաքականության պատասխանատուին։ Չեմ կարծում, որ ձեր հետ կհամաձայնվեր։ Ես կարծում եմ կառավարության կառուցվածքի հետ կապված հարցի քննարկումը պետք է լինի կառավարության կառուցվածքի մասին։ Երկրորդը պետք է լինի օրենքով սահմանված կարգի պահպանման տարրական բանա։ Հետևաբար այո, մեր խմբակցության դիրքորոշումն է, որը նաև առաջարկությունով ներկայացնում ենք, որ կառավարության կառուցվածքի մեջ լինի գյուղատնտեսության նախարարություն, լինի Սփյուռքի նախարարություն։ Դուք անկեղծ ուզում եք այդ հարցին արձագանքեմ։ Բայց իրականում այո, նես լավ կլներ։ Ես լուրջ եմ այդ խմբակցության ղեկավարն ասում է կպատասխան, չեք կարող, ճիշտ է։ Երկրորդ ընթերցման ժամանակ կարող եք։ Քվեարկությունից առաջ վարման կարգով կարող եք խոսք վերցնել։ Ուրիշ մեխանիզմ չկա, իրոք ուրիշ մեխանիզմ չկա։